Մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք Մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր Հայաստանի անկախության օրն է։ Անկախ Հայաստանի 26-րդ տարեդարձն ուղեկցվել է բազմաթիվ իրադարձություններով՝ տոնական համերգներ, միջոցառումներ, արարողություններ։ Ավանդույթի համաձայն մարզում գլխավոր միջոցառումը տեղի է ունեցել մարզկենտրոն Վանաձորում։ Ներկա է եղել Լոռու մարզպետը։ Նա խոսելով Անկախ Հայաստանի 26-ամյակի մասին, առաջին հերթին խաղաղություն է մաղթել։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Հայ ժողովուրդը այլոց լծի տակ դարաշրջանակ փափագել է անկախության ու ազատության սեփական պետականության ստեղծման։ Պատմության քարուղիներում իրեն խորհրդանիշ ընտրելով արծվի կերպարը, մեր խաղաղասեր ազգը միշտ վեհ է մնացել, ազնիվ ու անկոտրուն։ Մեր ժողովրդի անկախությունը դարաշրջանակ վտանգված է եղել եւ ձեռք է բերվել անձնվեր զավակների պայքարի ու արյան գնով։ Այն Հայաստանի համար, որում այժմ մենք ապրում ենք, պարտական ենք ազատամարտի հայտնի ու անհայտ հերոսներին, ֆիդայիներին, զինվորականներին ու հասարակ ժողովրդին։ Ուստի և նրանց նվաճած և մեծ ժառանգություն հասած անկախության 26-րդ հոբելյանին նվիրված միջոցառումները սկսվեցին Վանաձորի զինվորական պանթեոնից հարգանքի տուրքով։ Եվ փրկիր ու պահիր ու պահպանիր նրանց հոգիները և նրանց ընտանիքները, որովհետև դու ես դատավորը կենդանների և հրեաների, և քեզ եմ վայել փառք իշխանությունն ու պատիվը այժմ և միշտ և հավիտյանս հավիտենի ամեն։ Զինվորականներ, ազատամարտիկներ, Լոռու մարզային և քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ և ոչ միայն, ամենքը գլուխ խոնարհեցին, ծաղիկներ ու ծաղկեպսակներ դրեցին հայրենիքի պաշտպանության առաքյալների շիրիմներին, եւս մեկ անգամ հիշեցնելով, որ նրանց անմահ գործը չի մոռացվել։ 1988 թվականի փետրվարին սկսված Արցախյան շարժումը իր 2.5 տարվա համար պայքարի արդյունքում հաջորդ տրամաբանական հանգրվանը 1990 թվի օգոստոսին անկախության հռչակագրի ընդունումն էր, որը քաղաքական առումով և իրավականորեն ամփոփվեց սեպտեմբերի 21-ին 1991 թվականի։ Անկախությունը հայ ժողովուրդը ձեռք բերեց իր զավակների անդուլ մաքարման արդյունքում, շատ թյուր մտայնություն կա, որ այն, այսպես ասած, ուղակի տրվեց, անկախությունը ձեռք է բերվում, ոչ թե տրվում, և այսօր արդեն 26-րդ տարին բոլորող մեր անկախ հանրապետությունը ապացուցել է իր կենսունակ պետության նշանակությունը։ Ես ասածս մեր կապարանոց չլինելու համար ասեմ, որ անցած տարի Հայաստանի անկախ հանրապետությունը կարողացավ դիմակայել այնպիսի արտաքին քաղաքական և ներքաղաքական մարտահրավերների, որոնք եթե անգամ մի փոքր նվազ կենսունակություն ունեցող պետություն լիներ, հազիվ թե կարողանար դիմակայել։ Ես վստահ եմ, որ քանի աշխարհի 30 կան պետություններ, Հայաստանի Հանրապետության գոյությունն այլևս հավերժ է։ Շնորհավորում եմ մեր ժողովրդին։ Անկախության տոնի մասնակիցներն այնուհետև շարժվեցին Սպարապետի արձանի մոտ, իրենց գոհունակությունը հղելու հայոց 3-րդ հանրապետության կայացման գործում ամենավառ կերպարներից մեկի՝ Վազգեն Սարգսյանի հիշատակին։ Հիշատակի արարողություններ տեղի ունեցան նաև Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու հիշատակած պուրակում, որտեղ հնչում են լոռեցի հերոսները։ Ցանկ շատ ծանր փորձությունների միջով ունեցանք դաժան կորուստներ, ունեցանք մարդկային զոհեր, բայց այսօր ունենք հպարտություն, որ ունենք անկախ ազատ հանրապետություն։ Եվ այդ փորձությունները սկսվեցին որսորդական հրացանից, այստեղ հնչում է նաև հենց առաջին զոհը Վանաձորից Սոսն Աղլանյանը, և ունենք պանթեոն, որտեղ այդ անկախության զինվորներն են, ովքեր իրենց կյանքն են տվել ամենաթանկը հայրենիքի պաշտպանության համար։ Բայց ընդհանուր այսօր որպես պետություն հանդես են գալի միջազգային արենայում և ներկայացնում ենք մենք մեր երկիրը մեր գերբով, մեր դրոշով, մեր նախագահով և մեր կրոնով, մեր եկեղեցով։ Առաջիններից մեկը, որ մենք ընդունեցինք կրոնը մեր Սուրբ Առաքելական եկեղեցին, պաշտպանելու անընդհատ, անմեջ, և ժամանակ առ ժամանակ ունեցել ենք անկախություն, եղել է թագավորության տեսքով,
առաջին հանրապետության դեսքով եւ հիմա ունենք հանրապետություն եւ այդ հանրապետության համար այս տղաները պատրաստ են նորից ու նորից կանգնելու, կռվելու, պաշտպանելու այն ինչը ձեռք է բերվել շատ ծանր պայմաններում։ Նոր պանթեոն կառուցելու գաղափար դեռևս չկա, ունենք դեռևս 20 չկառուցած գերեզմաններ, մարտպետի զրուցելու ընթացքում համոզված ենք, որ մոտ ապագայում այդ 20 գերեզմանները նորից կվերակառուցվի եւ կունենանք հանուն պատճաճի պանթեոն։ Հաջորդիվ ներկաներն արդեն եկեղեցում աղոթք բարձրացրին Հայաստան աշխարհի խաղաղության, անկախ Հայաստանի բարօրության ու անսասանության համար, բարձրալից հայցելով նրա ողորմածությունն ու առատորնությունը հայ զինվորի, եկեղեցականի, աշխարհականի համար, որ հայոց երկնակամարում թևածի խաղաղությունը, սահմանները լինեն անարիք, ժողովուրդը միասնական ու երջանիկ։ Երևի յուրաքանչյուր հայի մաղթանքը անկախության տոնի կապակցությամբ դա խաղաղությունն է, որովհետև գիտենք մեր սահմանները դեռ փխրուն վիճակում են, և թե Հայաստանի, թե ազատ անկախ Արցախի սահմաններում մենք դեռ անարիք պահելու խնդիր ունենք, և դրա համար իմ մաղթանքը, ինչպես բոլոր հայորդիների մաղթանքը, դա խաղաղությունն է մեր երկրում։ Ես եմ շնորհավորում ամբողջ հայությանը, Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու, բնակչի եւ մասնավորապես բոլոր վանաձորցիներին անկախության տոնի արթիվ։ Անկախությունը այլևս անդառնալի իրողություն պիտի դառնա մեզ համար, անկախությունը անոտարելի իրավունք պիտի դառնա եւ պետականությունը, իսկ նոր սերնդի հիմնական խնդիրը նրանում է, որ մեր նախնիների սխալները չկրկնենք, այսինքն մենք համարենք, որ պետականությունը դա ամենաբարձր արժեքն է միասնականության, պետականությունը դա ամենամեծ հավաքական ձևն է կառավարվելու և երկիր, լեզու, մշակույթ ունենալու, և այդ սխալների նախորդ ժամանակաշրջաններում թույլտված սխալների հիման վրա մեր սերունդը պիտի ինքնակազմակերպվի, պիտի բռունցքվի, պիտի իմանա, որ կարմիր գծեր կան, որոնց վրա որևէ մեկի իրավունք չունի անցնելու, դրանք այն սահմաններն են, որտեղ պարփակված է մեր պետականությունն ու անկախությունը, որպես բարձրագույն արժեք, որպես մարդու գոյության ու ձգտելիության ամենամեծ նվաճում, կարծում եմ, անկախությունը հայ ազգի ամենամեծ ձեռքբերումն է։ Հայ ժողովրդի ամենամեծ ձեռքբերման, անկախության ու պետականության նոր սերունդը ևս հայրենասիրությամբ ու ազգային գիտակցությամբ նախնիներին չի զիջում։ Այս մասին են վկայում սերնդափոխվող երիտասարդության խոսքն ու գործը։ Շնորհավորում եմ ամբողջ հայ ազգին անկախության 27-րդ տարելիցի կապակցությամբ։ Մենք դարաշրջանակ եղել ենք միասնական ազգ և ցանկանում եմ, որ մեր գալիք սերունդները ևս լինեն միասնական, և դարաշրջանակ մենք տոնենք մեր անկախությունը, ցանկանում եմ, որ խաղաղություն տիրի ամենուր, և բոլորը լինեն ազատ և անկախ, բոլորն ապրեն ազատ և անկախ Հայաստան։ 26 տարի առաջ հայերը ձեր ձեռքի բռնած իրենց միասնականության շնորհիվ հասան անկախության, այդ ամեն ինչին նաև մենք ականատես եղանք, երբ հայերը քառորդյա պատերազմի ժամանակ իրենց միասնականության շնորհիվ ու սուսի տալով հասան հաղթանակի։ Կարծում եմ, որ այն արժեքները, որ հիմա կան երիտասարդների մեջ անկախության վերաբերյալ, շատ ճիշտ ուղու վրա են դրված, և նրանք թե մեր զինվորները, թե այն պատանիները, որ պետք է գնան բանակ և բանակից վերադարձածները, բոլորը ունեն ճիշտ արժեքներ, և ըստիս կարող են պահել մեր պապերից եկած անկախությունը։ Հերթական տարին ավանդույթի համաձայն Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կազմակերպած երիտասարդական խաղաղ երթին են մասնակցում ավագ դպրոցականներն ու ուսանողությունը, նրանց են միանում նաև երիտասարդության հարցերով զբաղվող պաշտոնյաներ։ Շատ ուրախ եմ, որ անկախության սերնդի հատկապես ներկայացուցիչները այս տոնական համապետական ուրեմն միջոցառմանը քայլերթով իրենց տոնական տրամադրություն են արտահայտում, և անկախության այն պտուղները, որոնք դեռևս պետք է քաղվեն, համոզված է, որ մեր այս սերունդը տեսնելու է։ Խաղաղ երթն այս անգամ ևս Հայաստան վանկարկումներով ու հայրենասիրական երգերի կատարումներով մեկնարկեց Թումանյան հրապարակից։ Երթի մասնակիցները շարժվեցին դեպի Հայքի հրապարակ, որտեղ եւ հանդես եկան ֆլեշմոբով, ազգագրական պարերով, բարձր տրամադրությամբ վարակելով նաեւ մյուս երիտասարդների ու անցորդների։
Հայաստանի հերթական սերունդը տոնում է Հայաստանի անկախության 26-րդ հոբելյանը։ Մենք հպարտենք, որ ունենք ազատ, անկախ ու հզոր հայրենիք։ Շնորհավոր տոնդ Հայաստան աշխարհ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, մոլորակ։Տեղեկացնենք, որ ոչ պակաս տոնական մեծ միջոցառում է սպասվում նաև Տաշիր քաղաքում, այստեղ նշելու են քաղաքի օրը, միևնույն ժամանակ շահագործման կհանձնվի քաղաքային այգին։ Դրա վերակառուցումը նախաձեռնել է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը, այնպես որ սեպտեմբերի 22-ին բոլորս դեպի Տաշիր միասին տոնելու քաղաքի օրն ու վայելելու նորակառույց ժամանակակից այգին։ Հիշեցնում ենք, սեպտեմբերի 22-ս ժամը 19:00, միջոցառման ընթացքում ելույթ են ունենալու հայկական շոու բիզնեսի կարկառուն ներկայացուցիչներ։ 22-ին երեկոյան ժամը 19-ին մեր քաղաքում տեղի կունենա այգու բացումը, նաև մենք այգու բացման հետ զուգահեռում ենք քաղաքի տոնը, սա հերթական նվերն էր Կարեն Կարապետյանից մեր քաղաքին, քաղաքի համար, դրա համար էլ ուրեմն քաղաքի տոնը զուգահեռում ենք նաև այգու բացման հետ։ Նու հրավիրում ենք բոլորին մեր քաղաքի տոնին, մեր գեղեցիկ միջոցառմանը, Կարապետյաների ընտանիքի կողմից սա միակը չէ, որ Տաշիրի համար արվել է, սա հերթականն է և կարծում ենք, որ շարունակական կլինի, այնպես որ ուրախ կլինենք, որպեսզի բոլորն էլ կան, մասնակցեն այդ ուրախությանը և ուրեմն տեսնեն ինչպիսի գեղեցիկ այգի ունենք։ Շառնակում ենք թողարկումը։ Անկախության օրվան նվիրված միջոցառումներ են տեղի ունեցել մարզի մյուս համայնքներում եւս։ Այս տարի մոլորակի ուշադրության կենտրոնում էր Սարչապետ համայնքը, ինչու՞ կպատմի Վաչե Մատենյանը։ Հիմք ընդունելով 1991 թվականի սեպտեմբերի 21-ի ԽՍՀՄ կազմից դուրս գալու մասին անցկացված հանրաքվեի արդյունքները, Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդը հրճակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ Այսօր աշխարհի հայությունը և հատկապես Հայաստանի բնակիչները տոնում են 3-րդ Հանրապետության անկախության 26-րդ տարեդարձը, անկախություն, որը տրվեց մեծ գնով հանուն հայրենիքի անկախության զոհվեցին հարյուրավոր հայորդիներ, ովքեր իրենց անձնազոհությամբ ապացուցեցին մարդկության համոզմունքներից մեկը, որ ավելի լավ է զոհվել հանուն խաղաղության, քան ապրել կալանքների տակ։ Հայրենիքի անկախության վեհ գաղափարը գիտակցում են նաև Լոռու մարզի Սարչապետ համայնքի դպրոցականներն ու բնակիչները։ Այստեղ համայնքի հրապարակում հայրենասիրությունը սրտում մեկ մարդու նման հավաքվել էին և նշում էին անկախ Հայաստանի 26-ամյակը։ Անկախության սերունդը ներկայացնում է հայրենիքի անցած խոչընդոտներով լի, բայց հաղթանակած ուղին։ Պատմությունը լավ գիտեն ու հպարտանում են անկախ պետության ամեն մի ձեռքբերումով։ Սա մեր հերթական միջոցառումներից մեկն է, բայց շատ կարևոր, քանզի անկախությունը, ինչպես գիտենք, դա շատ թանկ հաճույք է, որի համար և վճարել ենք թանկ և հիմա, ինչպես տեսնում եք, պահպանելն էլ է մեր համար թանկ, և շատ կարևոր է, որ մեր սերունդը, աճող սերունդ, աշակերտությունը գնատի այդ ամենը, դրա համար մենք այն կազմակերպում ենք համուր պաշտաճի։ Երկ պար ասմունք պատմական ակնարկ, աշակերտները մեկը մյուսին լրացնելով մեծ խանդավառությամբ տոնում էին հայրենիքի անկախության օրը, ըստ դպրոցի տնօրենի նման միջոցառումները կրում են դաստիարակչական բնույթ։ Ամեն առիթով արձագանքելով տոներին մենք մեր երեխաների մեջ, այսպես ասած, վառ ենք պահում օրվա խորհուրդը, միջոցառման էության մեջ փորձում ենք դնել այդ խորհրդին հատկանշական կողմեր, որպեսզի մեր միջոցառումը անպայման արդյունավետ լինի։ Իրենք երեխաներն անձամբ իրենք են առաջարկում, որ մենք գոնե այս մի միջոցառումից զերծ չմնանք։ Կարևոր է, որ իրենք հայրենասեր են և ոգով նվիրված են։
Միջոցառման իրականացման աջակցել են դպրոցի տնօրենությունն ու համայնքապետարանը, ինչպես նաև համայնքից տարբեր անհատներ։ Շնորհակալանքի արժանացավ նաև Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը։ Մեր հարգարժան Ֆորտունա, բերեք մեր Ֆորտունային շնորհավորենք, սիրելի բարեկամներ, Վանաձորից այստեղ գալ, միջոցառումը տեսանկարը հանել, ես այնքան եմ ուրախ, որ մեր օպերատորի աշխատանքը ես հեռվից նայեցի, տեսա, որ ինքը մասնակետ, ինքը կարողանում է ամեն ինչ բերել, դնել մի հարթության մեջ, որպիսի տեսնողներ հասկանան, թե մենք ինչ ենք ցուցադրել, շատ-շատ շնորհակալություն, մեր խորին երախտիկը։ Ըստ 30 տարվա մանկավարժի, անկախ Հայաստանի ապագան հուսալի ձեռքերում է, քանի որ եկող սերունդը հարուստ է խելացի և տաղանդավոր երեխաներով։ Վաչամատինյան, Արեն Ավայքյան, Մոլորակ, Սարչապետ։ Անկախության օրվա միջոցառումներին դեռ կանդրադառնանք, հիմա տեղափոխվենք Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղ, որտեղ տեղի է ունեցել Անուշ Ղարաքեշիշյանի նկարների անդրանիկ ցուցահանդեսը։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում տեղի ունեցավ Անուշ Ղարաքեշիշյանի մետաքսանկարչության անդրանիկ ցուցահանդեսը։ Մետաքսանկարչությունը արվեստի բնագավառում նորասելիք է, այն նկարչության առավել նուրբ տեսակ է և թերևս հատուկ ու հարմար, հատկապես կնոջ ձեռքերին։ Եվ որքան նուրբ ու քնքուշ է կնոջ հոգին, նույնքան գեղեցիկ և խոսուն են արվեստի գործերը։ Ասել է, թե մետաքսանկարչությունը միջոց է տեսնելու և բացահայտելու մարդու ներաշխարը, մի պահ սուզվելու այդ ներաշխարում և ձուլվելու մեկ այլ գոյության հետ։ Կարմիր ժապավենից այն կողմ Անուշ Ղարաքեշիշյանի աշխատանքներն են, ներաշխար, որտեղ իշխում է գեղեցիկը, միայն հայ կնոջը հատուկ նրբերանգությունն ու գլուխ բարձրացնող արվեստը, որով դեռ երկար պետք է հիանանք։ Մինչև ցուցահանդեսի բացումը ելույթներով հանդես են գալիս հյուրերը, խոսում Ղարաքեշիշյանի անցած ուղու և ձեռքբերումների մասին։ Բախտ ունեցել եմ Անուշի հետ շփվել, տեսել եմ Անուշի աշխատանքները եւ աշխատելիս։ Հելո մեր սիրելի Անուշին, համոզված եմ, որ այս ցուցահանդեսը իր դրական ընթացքը կստանա եւ մեր մշակութասեր հասարակությունը մեծ բավականություն է ստանալու։ Մեր ժամանակն է, որ հիմա սիրելի Անուշ, վայելենք այն ամենը, ինչ որ դու ստեղծագործաբար մտեցել ես։ Անուշ ջան, անչափ ուրախ եմ, որ այսօր մեր քաղաքում քո ցուցահանդեսն է բացում։ Քո այդ տեսակով փորձում ես զորացնել ու քերծկացնել այդ մեր միջավայրը, մեր փոքրիկ աշխարը, մեր ամեն մեկից ներ աշխարը, եւ կարծում եմ, որ ինչպես որ բոլորը բնութագրեցին, դեռ ճանաչողն են հատկապես շատ ավելի ուրախ են, շատ ավելի ջերմ են պատկերացնում այս ամենը, շնորհակալ եմ ձեզ, որ ներկա եք։ Հերթ օրվա հերոսուհուն է Անուշ Ղարաքեշիշյան, հայ կնոջ հեզությունն ու անսպառ ուժը իր մեջ ամփոփող այս կինը իր ուսերին կրում է մի ամբողջ քաղաքի մշակութային եռուն կյանքի ողջ պատասխանատվությունը։ Նա Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի տնօրենն է 2006 թվականից։ Այս տարիները քաղաքի մշակութային ավանդույթները պահպանելու, նոր ավանդույթներ ստեղծելու և աշխարհին նորովի ներկայանալու իմաստով դարձան բեկումնային։ Դժվար է գտնել խոսքեր նկարագրելու և ներկայացնելու այն ձեռքբերումները, որ ունի Ստեփանավանի, ինչու ոչ Լոռու Հայաստանի մշակույթը, շնորհիվ Անուշ Ղարաքեշիշյանի։ Եվ ամենևին պատահական չէ, որ այս կառույցը դարձել է Հայաստանի լավագույն մշակույթի պալատ։ Ղարաքեշիշյանի մշակութային կենսագրությունը 12 տարվա պատմություն ունի, գուցե փոքրինչ կզարմանաք, բայց նա իր կյանքի ևս 20 տարիներն էլ նվիրել է մանկավարժության ծանր, բայց կարևոր աշխատանքին։ Ցուցահանդեսին ներկայացված աշխատանքները Անուշ Ղարաքեշիշյանը ստեղծել է 1 տարվա ընթացքում, ցուցադրության է բերել 38 աշխատանք, գրեթե նույնքան էլ նվիրել է։ Աշխատանքները ավելի շատ են, ուղղակի մեծ մասը նվիրել եմ, հուզված եմ, շոյված եմ, շատ զգացված եմ և շատ շնորհակալ եմ, որովհետև տեսնում եմ, թե ինչքան ինձ հարազատ մարդիկ են հավաքվել, իմ ընկերները և մեր քաղաքից և Վանաձորից և Երևանից։
Ասել, որ արվեստի իր գործերը ստեղծվել են նոր կլինի սխալ, դրանք իրենց վրա ունեն ժամանակի դրոշմը, ժամանակի ինչպես բարի բուն իմաստով, այնպես էլ այն ամբողջ կյանքի, որն ապրել է Անուշ Խարաքեշիշյանը, մշտապես հաղորդակից լինելով արվեստին, մշտապես հասարակությանը բարձր մակարդակով ներկայացնելով արվեստի գործիչներին, և հասունացել է ժամանակը, որպեսզի այսօր ներկայանա ինքը, և ներկայանում է նույնքան արժանապատիվ, որքան ներկայացրել է ուրիշներին, կարմիր ժապավենը կտրելու պատիվը տրվեց Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության, մշակույթի բաժնի պետ Արամ Ռևազյանին և մշակույթի պալատի տնօրեն ցուցահանդեսի հեղինակ Անուշ Խարաքեշիշյանին։ Տրամադրություն բարձրացնող նկարներ են, գույների այդ խտությունը, այդ գունավորումները հաճելի են աչքի համար, բովանդակությամբ ինքը ներկայացրել է մեր ազգային ավանդական կերպարներ, երաշտական գործիքներ, մեր բնությունն է ինքը ներկայացրել և բոլորը տպավորիչ են։ Հեղինակը փորձել է նաև իր ներքնաշխարհը հաղորդել իր աշխատանքների միջոցով, ինչը համոզված եմ շատ շատերը կփաստեն, որ շատ լավ ստացված է և Անդրանիկ ցուցահանդեսի համար շատ լավ սկիզբ է։ Ես իրեն նկարներով հանդերձ, ես զգում եմ հեղինակի նոր փոքին, նոր մտածողությունը, շրջապատով աշխարհի նկատմամբ իր գեղեցիկ մոտեցումները, ըմբռնումները, որը ճաշակով և հաճույքով մեզ է մատուցում։ Մեծագույն հպարտությամբ ես այսօր ներկա եմ այս ցուցահանդեսին, որովհետև Անուշ Խարաքեշիշյանը մեծ ջանքեր է դրել, մեծ նրբազգացողություն այս ոլորտի մետաքսագործության, մետաքսանկարչության մեջ, և նրա ընտրած գույները, թեմատիկան, ամեն ինչ այնքան ոգևորող են և հարիր իր էությանը, որ միայն հպարտանալ կարելի է։ Ինձ ամենաշատ դուր եկավ բնությունը, բնության գեղեցկությունը, ես ողջունում եմ բնության բոլոր նկարները, բոլոր այն մարդկանց, որոնք նկատում են և սիրում են բնությունը, այդ մարդիկ յուրահատուկ են։ Ես ուզում եմ շնորհավորել Անուշին, մաղթում եմ նրան երկար տարիների կյանք, որ կարողանա բնության բոլոր պատկերները իր նկարների մեջ արտահայտի։ Այն երջանիկներից եմ ողունի Անուշ Խարաքեշյանի նկարներից իր տանը։ Կասեմ, որ այստեղ այդ բոլոր էմոցիաների փունջներ, ծաղկե փունջներ, որ իսկապես հուզեց, գրավեց, ստիպեց նորից տեսնել ու հասկանալ, որ գեղեցիկը կարող է փրկել աշխարհը, իսկ այս գեղեցիկը իսկապես կփրկի աշխարհը։ Ինչ զարմացնում է Անուշը, որտեղ իր ժամանակը ինչպես է նա կարողանում կարգավորել, որ ամբողջ մշակույթը տանի ուսերին ծանր, այդ ծանր գործը, և ինքը ժամանակ գտնի, ինձ թվում է, թե գիշերը ցերեկ նա կնչում։ Ապրի Անուշ, ես համոզված եմ, որ մի գեղեցիկոր այս ցուցահանդեսը տեղի կունենա մեր մայրաքաղաքում։ Մենք երբեմն ականատես ենք լինում նրա աշխատանքների երկունքին և գիտենք, որ այդ գեղեցիկ աշխատանքների յուրաքանչյուր շտրիխի տակ նրա հոգու ելևէջումը կա, նրա սրտի թրթիռը կա, և ցանկանում ենք, որ նրա աշխատանքները շատ երկար արևներ ունենան։ Ցուցահանդեսի բացման կապակցությամբ Անուշ Խարաքեշիշյանը արժանացավ Լոռու մարզպետարանի և Ստեփանավանի համայնքապետարանի ուշադրությանը։ Մետաքսանկարչության աշխատանքների ցուցադրման երկրորդ կանգառը Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատն է։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում Blitz News Մոլորակի լրագրողական թիմից։ Այսօր Հայաստանի անկախության 26-րդ տարեդարձն է։ Տոնի կապակցությամբ Եռաբլուր զինվորական պանթեոնում հարգանքի տուրք են մատուցում անկախության համար զոհվածների հիշատակին։ Եռաբլուր են այցելել Հայաստանի և Արցախի նախագահներ Սերժ Սարգսյանն ու Բակո Սահակյանը, Գարեգին Բ. և Արամա կաթողիկոսները, ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը, վարչապետ Կարեն Կարապետյանը։ Ամերիկան դեմ է Իրաքյան Քուրդիստանի անկախության հանրաքվեին, այն կարող է բացահայտաբար անդրադառնալ Իրաքյան Քուրդիստանի և տարածաշրջանային հարևանների միջև առևտրային հարաբերությունների, նաև միջազգային օգնության վրա։ Ամերիկայի պետքարտուղար Թիլերսոնը հայտնում է, որ Իրանը շարունակում է աջակցել Սիրիայի նախագահ Բաշար Ասադին, ակտիվորեն մշակում և փորձարկում է հրթիռներ, ինչը սպառնում է Ամերիկայի անվտանգությանը և տարածաշրջանի կայունությանը։
2017-ի ամռան ընթացքում արկտիկայի սառույցները կրճատվել են 4.6 միլիոն քառակուսի կիլոմետրով, վերջին 4 տարիների ընթացքում նկատվում է սառույցի մակերեսի կտրուկ նվազում։ Նոր ու մարզի բոլոր համայնքներում նշել են անկախության օրը, տարաբնույթ միջոցառումներով ներկայացվել է երրորդ հանրապետության անցած ուղին ու ձեռքբերումները։ Սեպտեմբերի 22-ին Տաշիրում կնշեն քաղաքի օրը։ Միևնույն ժամանակ շահագործման կհանձնվի քաղաքային զբոսայգին, որը վերակառուցվել է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ։ Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ տարեդարձին նվիրված շարունանձնավորի անվան մշակույթի պալատում տոնակարգ համերգային ծրագրով հանդես կգա Հայաստանի Հանրապետության պետական ակադեմիական երգչախումբը ՍՍՄ ժողովրդական արտիստ պրոֆեսոր Հովհաննես Շեգիճարի ղեկավարությամբ։ Բերքի տոն ամենամյա փառատոնը այս տարի կանցկացվի մարզ կենտրոնում հոկտեմբերի 8-ին Վանաձորի Հայքի հրապարակում վաղարավոտից կմեկնարկի գյուղատնտեսական փառատոնը։ Հայկական դասական երաժշտության կենթանի լեգենդ կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանը համերգային ծրագրով հանդես կգա Վանաձորում։ Կոմպոզիտորի համերգը տեղի կունենա հոկտեմբերի 1-ին Վանաձորի Էդվարդ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում։ Գուգարեստը տեղեկացնում են, որ սեպտեմբերի 23-ին Ձեռամբ Գուգարեստի մի առաջնորդ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Չուրջանի կվերահոծվի Ագարակ համայնքի Սուրբ Աստվածածին եկեղեցին և կմատուցվի Սուրբ պատարագ։ Տարածաշրջանում մեր հայրենիքյան վտանգությանը սպառնացող ամենամեծ մարտահրավերը մեր թշնամին է, ցանկացած սպառազինություն, որը ձեռք է բերում Ադրբեջանը սպառնալիք է Հայաստանի և Արցախի համար, նշել է զինված ուժերի գլխավոր շտաբի վեր Մովսես Հակոբյանը։ Ժողովրդագրական հետազոտությունների ֆրանսիական ինստիտուտը հայտնում է, որ ռեկորդային աճ է սպասվում աֆրիկյան մայր ցամաքում, որի բնակչությունը մինչև 2050 թվական կկրկնապատկվի ու կքառապատկվի մինչև 2100 թվական։ Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփը մտադիր է Իրանի հետ միջուկային գործարքը չեղյալ հայտարարել։ Նախագահը որոշման մասին կհայտնի մինչև հոկտեմբերի 15-ը։ Ծաղրածուի կոստյումով տղամարդն իր տեխնացությունն է առաջադրել Բոստոնի քաղաքային խորհրդի անդամի պաշտոնում։ Տեղի բնակիչ Պատ Պայասոն կմասնակցի քաղաքային խորհրդի ընտրություններին մյուս 7 տեխնացուների հետ միասին։ Վերադառնանք Հայաստանի անկախության 26-ամյակին։ Վանաձորի 10-րդ դպրոցում յուրօրինակ նախաձեռնությամբ ֆլեշմոբով են նշել տոնը։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Ազգային օրհներգի հնչյուններն ազդարարում են հայոց երրորդ հանրապետության անկախության նվաճման ու հռչակման 26-րդ հոբելյանին նվիրված Վանաձորի 10-րդ ավագ դպրոցի ցերեկույթի մեկնարկը։ Օրը կրկնակի տոնական է, քանի որ աշխարում էլ նշվում է խաղաղության օրը, ոչ թե պատահական համընկնությամբ, այլ իրականում եւս անկախությունը խաղաղության տենչանքի արդյունքն է, խաղաղությունը անկախության երաշխիքը։ Հայրենասիրական այսպիսի ելույթներով ներկաներին ողջունում են դպրոցի տնօրինությունն ու աշակերտները, իրենց հպարտության եւ գոհունակության խոսքն ասում մոտ 2 տասնամյակ առաջ հայրենակիցների պատմական ու ճակատագրական քայլի համար։ Այսօր անկախ Հայաստանի անկախությունն ընտրել որպես միակ հնարավոր կարգավիճակ և երկրի հետագա զարգացման արժեքների հպարտենք, որ մենք սերում ունենք մեր անկախ հայրենիքին, որի երազանքների ծիրում կիզակետվող ապազան բոլորի ցանկալի լույս գալիքը մենք ենք երդելու։ Ծառումը նախաձեռնել էր դպրոցի մասնագիտացված աջակցությունների գծով տնօրենի տեղակալ Տաթևիկ Փնջոյանը, աջակցել դաստիարակչական աշխատանքների գծով կազմակերպիչ Օլյա Հարությունյանը։ Կարևորելով միջոցառման անցկացումը դպրոցականների ազգային գիտակցության ձևավորման գործում, տնօրենը բարձր գնահատեց կատարված աշխատանքը։ I'm going to go to the hospital.
Հանդիսավոր ելույթներին հաջորդում է երաժշտական ֆլեշմոբը։ Միջոցառման մասնակիցները շարժվում են դեպի մարզահրապարակ, այստեղ արդեն ներկաներին ողջունում են ազգային երգու պարով։ Երջանկության գաղտնիքը անկախության մեջ է, իսկ անկախության գաղտնիքը խիզախության։ Անկախ ու ազատ Հայաստանի զավակները միշտ արիության օրինակ են եղել նորօրյա սերնդի համար։ Հայ զինվորը որպես անկախության ու խաղաղության պահապան ներկայացված էր նաև դպրոցականների պաստառներում։ Անկախությունն այն թանկագին գտակն է, որը մեզ նախնիները ժառանգել են տարիներ առաջ։ 10-րդ դպրոցի աշակերտները համոզված են, իրենք են նախնիների սրբազան առաքելությունը շարունակողները։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Մորորակ։ Դե ինչ ֆորտունան եւս հայ ժողովրդին սիրով շնորհավորում է անկախության 26-ամյակի կապակցությամբ, մաղթում ենք հարատև անկախություն, խաղաղություն, տնտեսական վրելքներ եւ զարթոնք։ Կարճատև դադարից հետո եղանակի կանխատեսումները կներկայացնի Յանի Անդրեասյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն եւ ամենայն բարիք։ Եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեռևս կպահպանվի առավելապես առանց տեղումների եղանակը մինչև սեպտեմբերի 26-ը, ինչպես տեղեկացնում է Հայ Հիդրոմետ կայանը։ Օդի ջերմաստիճանը 23-ից 25-ը կնվազի 3-ից 4 աստիճանով։ Կոմին նույնպես կպահպանի իր մեղմությունը մինչև 8 մետր վարկյան։ Այժմ եղանակը Լոռու մարզում, ըստ քաղաքների։ Դաշիրում կանխատեսվում է 10-ից մինչև 24 աստիճան տաքություն։ Օրվա երկրորդ կեսից կդիտվի անպամացություն։ Արավերդիում սպասվում է գիշերը 15-ցերեկը 27 աստիճան տաքություն։ Այստեղ նույնպես կեսօրից հետո եւ երեկոյան կդիտվի թեթև անպամացություն։ Սպիտակում կգրանցվի 10-ից մինչև 27 աստիճան տաքություն։ Բացի անպամացությունից կեսօրից հետո հնարավոր են նաև թեթև տեղումներ։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 11-ցերեկը 25 աստիճան։ Առավոտյան պարսկայ եղանակը կփոխարինի անպամած երեկոյով։ Վանաձորում կդիտվի 17-ից մինչև 30 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում իհարկե ի տարբերություն ամբողջ հանրապետության տեղումներ միշտ էլ հնարավոր են, ինչպես նաև սեպտեմբերի 22-ին երեկոյան։ Երևանում կգրանցվի 18-ից մինչև 33 աստիճան տաքություն։ Թեթև անպամացություն կդիտվի նաև մայրաքաղաքում երեկոյան։ Մեքսիկայում սկսել է գործել Պոպոկատել Պետել հրաբուխը սեպտեմբերի 19-ին տեղի ունեցած հզոր երկրաշարժից հետո։ Հրաբուխը հեռու չի գտնվում մայրաքաղաք Մեխիկոից և սեյսմոլոգներն իրավիճակը գնահատել են վտանգավոր։ Եվս մեկ հրաբուխ, այն էլ գերհրաբուխ, սպառնում է հարավային Իտալիային։ Օգտագործելով նորագույն տեխնոլոգիաները, գիտնականները հստակորեն որոշել են տաք գոտիի սահմանները, որտեղ մագման պատրաստվում է վերբարձրանալ։ Ֆլեգրերյան դաշտերը ներկայումս կարելի է համեմատել երկրի կեղևիտակ եռացող ջրով լիկացայի հետ, և առավելապես վտանգված է խիտ բնակեցված Նեապոլը։ Բնության վտանգավոր տարիքներ մենք տեսնում ենք ամեն օր, բայց ամենավտանգավորներն անտեսանելի են ու թաքնված։ Այսքան այսօր եղանակի մասին։ Ցտեսություն։